չերը ոչ էլ երկուս իրանց բոլոր առաջարկները ընդունում այդ տեքստը վերանայ։ Արաբոցյան գալիս են գազգանդով, իմանում եք որ իմ այդուս մենք քվարկեն փական ենք։ Ասում եք ժողովուրդ ջան, եթե փական ենք քվարկում, վերցը իմաստազրկում եք, որովհետև այդ քննարկումն է միտված աշխարհի կարուսներին, որ մենք մտահոգված ենք։ Երեք հայց եք ու գլուխը կտրելու տեսանք հա տարածում։ Եվ ամեն օր մի նման բան է տարածվում։ Ցանկացած նորմալ իրան հարգող երկիր ամբողջ աշխարհը կխառնի իրան։ Բայց իմ քայլի հանգամանեն ասում են չենք ուզում որ ելույթները նրանք բաց դու գե բական եւ հետեւաբար ուզում ենք փակել։ Մենք ասում ենք այդ ելույթները միտվածել է քթի լուսմանը ջենտլմենական պայմանագրով։ Ոնց է գնում։ Ասում են որ այդ ելույթների ժամանակ քաղաքական որևէ նման չլինի, հրաժարականի բան չլինի։ Ասում են չի պայման։ Եկանք փակ քվյարկության, ես հասկացա որ իրան ձայնը չունեմ։ Իրանք հասկացան որ մենք չենք քվյարկելու։ Եվ տապալվելու է քվեարկությունը 20 րոպեն միջում ուզեցին։ 20 րոպե հետո նորից դրեցին քվեարկության, որոշումը չընդունվեց 65 ձայն։ Երկրորդ անգամ դրեցին քվեարկության 66 ձայն, երրորդ անգամ դարձավ 68։ Ինչ որ մարդիկ, ինչ որ մարդկանց փոխարեն քվեարկեցին, կեղծեցին քվեարկությունը, որ ինչ ապե անպայման քնարկումը լինի փակ։ Քնարկումը սկսելու է 2-ից։ Եվ կլինի քնարկում, այսինքն փակ, աշխարհը չի մնային, մենք ինչպես ենք մտածված։ Մեր ռազմագերիները հացով եւ որից հետո կլինի ուղղակի ուղերձը բաց, ուղերձը բաց, ուղերձը ուղերձը մեկ հարաբարակված է։ Իրանք ասում են, իրանք մտահոգված են, որ մենք ելույթներ կունենանք երկրորդական ռազմագերիների վերադարձի հարցով եւ կասեն չեք կարողանում այդ հարցը լուծել։ Ես էլ ասում եմ, որ այդ նույն ելույթները հայտարարությունների ժամին կարող են մարդիկ ունենալ։ Իմաստը որն է ամբողջ պրոցեդուրան, ազգային ժողովի կանոնակարգ 20-ամյակական օրենքով նախատեսված պրոցեդուրան։ 1/5 ստորագրություն եմ հավաքել, ու 5/5 ստորագրությունը եմ հավաքել, որ միստը կարող է մարդիկ տապալու։ Այսինքն իմաստազրկվում է։ Այդուհանդերձ իրական պատճառը դա է զզ։ Իրական պատճառը դա է, այո, որ որևէ երբ չունենանք։ Բնականաբար իրանք տեսեք ինչ տեքստեր էին ասում։ Մեր գերիների, մենք հկվտանք ենք, չգիտեմ, նման բան է։ Միջդեր ամբողջ աշխարհի կարուստներին են բարձր այս տեսանյութերը, որը երբևէ չեմ դրի որևէ ձևով ջերում կամ տարածի։ Մարդիկ ուղղակի սարսափում են քեր տեսնում։ Ոչ կարելի է դրա վերաբերյալ քննարկումը անել փակ ռեժիմում։ Քաղաքական նկատառումներից ելնելով կրկնում եմ, քաղաքական, միայն քաղաքական նկատառումներից։ Հայտարարությունը ազգային ժողովի կարիքով կապված հայտարարությունը բաց է, ամբողջ իմաստը դեպատում է դրա հնարքում։ Հասկանում եք, այսինքն պետական ստրուկտուրաների կողմից լեգալ չէ, պետք է ասի ինչ քայլեր են անում, որը գաղտնի, հա, օրինակ պետական թող չասի, բայց պետական գաղտնի չկա։ Ոչ մի պետական գաղտնի չկա։ Պետք է ասեն, ջանքեր են գործադրում կարմիր քաչի, ջանքեր են գործադրում ՌԴ-ի հետ, Ռուսաստան գաղտնիչան հետ էս փաստաթղթի հետ կապված։ Ինչն է գաղտնի։ Այսինքն իրենք ուղղակի չեն ուզում, որ իրենց համար ես կողմից տապալված հարցով լինի բաց հանրային քննարկում։ Բայց նաև կրկնում եմ, նույն քննարկումը կարող է լինի բյուջեի քննարկման առժամանակ քաղաքականությունը։ Բյուջեի հարցը կարող է մարդը գրանցվել եւ նույն ելույթում ունենալ։ Այսօր հայտարարությունների ժամին վաղը հարցու պատասխանին, այսինքն սա անելու բան չէ։ Ավելին ասեմ, մոռացած։ Նաև որոշում ունենք առավոտյան չգալու, քորում չապահովել եւ տապալելու ամբողջովին, իստեղ որ 2-ից 5 արտադրիչ չլինի։ Բայց երբ որ հասկացան, որ կարող են որոշում ընդունել որ փական են, որոշեցին այդ ճանապարհով գնալ, ամբողջ օրգանիստը չտապալել, բայց քանի որ ձայներ չունեին, տեսակ։ Ձայները կեղծեցին եւ կեղծիկով ապահովեցին ակնիստի կտավը։ Սա ինչու է։ Պարոն Մանուկյան, երեք տեսանուտ տարածվեց Պաստորեն Սարգսյանի, ինչպես որ այդ դարձան ունեց հայտում, Սարգսյանին հավանական երկուներից մեկի կողմից միջնորդավորված առաջարկվել է, Ալիևի կողմից առաջարկվել է Գորգան փողերի հանձնման հրավերյալ։ Եվ Գորգան նախորդել է $5 միլիարդ համեմատած ինչպես տեսանյութում է ասում։ Նախ ձեր վերաբերմունքը սրան, եթե մենք կարող ենք այդուհանդերձ մեզ թույլ տալ մտածել, որ նույն գործարքը նույն Ալիևը կարող է առաջարկել Հայաստանի հաջորդ ղեկավարին, Նիկոլ Փաշինյանին։ Կարծում եմ մենք դեզանը ինչ կարող ենք թույլ տալ մտածել, բայց այդ տեսանյութը ես ունեմ սեյվ եմ արել, պահպանել։ Դա կարծում եմ պարիտետային հանձնաժողովի համար լավ քննության առարկա է։ Այնտեղ պետք է կանչվի և Սերժ Սարգսյանը, և Նիկոլ Փաշինյանը, և իրականչուրը պետք է պատմեն ինչ է առաջարկել Ալիևը
որի մասին մենք չենք իմացել։ Ու կարևոր հարցեր կա։ Գումարը առաջարկվել անձամբ Սերսաքսյանին, թե Հայաստանի Հանրապետության։ Ինչ պայմաններով առաջարկվել։ Ոնց է առաջարկվել։ Այդ բանը նյութը ինչպես է ստեղծվել։ Բազմաթիվ հարցեր կան։ Մենք արդեն նախագիծ ենք պատրաստում։ Ես չեմ կարծում, թե Ալիևը։ Ինչ դրամատուրգներ ստեղծային խրախուսելու դոկտոր։ Սյուզի ջան, ես չեմ կարծում, թե Սերսաքսյանի կաշառքը։ Չնայած այս դեպքում դուք էլ չեմ ասում, բայց Սերսաքսյան թողածի կաշառքի առաջարկը չեմ ունեցել։ Ուզում կարող է ասել Հայաստանի փոխտակ դուսեք։ Կարող է ասել ինքես կաշառք տանք, ծունկերդ հանի։ Երկու տարբերակներն արամորով, մի քիչ նախագահին կաշառք առաջարկեն, մի քիչ չեմ։ Որտեղ պիտի հարցուկ լինի։ Ասեմ, մենք հիմա նախագծի վրա ենք աշխատում, պարիտետային հազարավոր ստեղծել։ Որքանում չէ, որքան դուրս։ Որքանում ինչ հազարավոր անվտանգության կապ ստեղծի Հանգանի Քոչյանի ղեկավարությունը։ Պարիտետային հազարավորը նշանակում է ամեն ուժից համապատասխան ֆոնդ ներկայացնել, որ որևէ դոմինանտ չի լինի եւ հավասարակշիռ քննություն անի։ Հիմա մենք այդ նախագծի վրա ենք աշխատում, ասեմ, կանելի է։ Եվ այս բոլոր նյութերը ոչ մի այսօր մի քիչ սпасեք երի նյութեր ալինել ուսրանը։ Իդեպ Սելյաներ արդեն հրապարակված, որ դիպլոմատով ինչ որ կանեն։ Սпасեք։ Այդ Սելյաներ կա, Սելյաներ կա, այդ Սելյաները ամբողջությամբ քննել։ Սա չեք կարծում, ջիլ ինչ որ ընտրված ժամանակին ուղարկված մեսիջներին եւ ինֆորմացիա։ Ժամանակը բնականաբար կարծում որ ընտրված է։ Նաշած եք քննի քնի չանձնում, այդ դրան։ Բայց օրինակ հաստատողը ստացեց, այդպես էլ մենք չտեսանք հաշվետվությունը։ Դիմե կապիտան հազարավորի նախագահ։ Որտեղ պիտի աշխատի մասնաժողովը, մասնաժողովը ներքո։ Հիմա ի՞նչ ասում եք, ի՞նչ մեկ, ի՞նչ մի Սերսաքսյան իրավանագով ստեղծեց փաստաբան։ Հետո Սերսաքսյան տեսավ, որ ինքը ոչ ոք շատ բան հավացան փաթեթը։ Բայց այսօրվա մարտի 1-ի քրեական գործի ուղղությամբ ստացած փաստաբան քիմի նյութը։ Թիվ 0038 համարը որտեղ է։ Այդ փաստաբանն ուննա։ Այսինքն էսպիսի խումբ պատրաստել է։ Հաճախ մենք փաշնյանը որ ավելի ավելի փոխտակում։ Մենք այդ փորձով ստեղծել ենք քարիտետային, այսինքն խորհրդարանական ուժը օրինակ յուրաքանչյուր ուղղությունը 4 բառ։ ՀԿ սեկտոր կամ էքսպերտային սեկտոր։ 4 բառ։ Հիմա նայում ենք օրենքով։ Եվ նաև բան արտախորհրդարանական ուժերից օրինակ 4 բառ, որևէ ուժ դոմինանտ չլինի։ Օբյեկտիվ քննություն գնա, որտեղ ամբողջ պատերազմի նախապատրաստման հարցը եւ պատերազմը։ Ես կարծում եմ ամբողջապես եւ փաստաթղթի ստորագրում այնքան պատմություններ կան, այնքան տեղեկություններ կան, որ ուղղակի սարսափում է զորի մարդը։ Եվ եթե ապա պետք է տեղեկությունները մանրամասն դնել, իրականությունը օբյեկտիվ է, ճիշտ է, եթե այո, պատասխանատուով է, ինչպես այդ ուղղությունը փոխարցել։ Բոլոր հարցերը պետք է Բացառում որ կարող է հենց ուղիղ գործակ առաջարկել, ուղիղ կաշառք առաջարկել։ Չի բացառում, ես ասում եմ տարբերակներն են, ոչ ես չեմ կարող ասել, Սերսաքսյան ասում է։ Ինչ է Սերսաքսյան։ Ինչ է Սերսաքսյան։ Երեք բաժին։ Ես երեք դիֆինի ժառանգ բոլոր հարցերին անդրադարձ եմ տալիս, ավելացնելու բան չունեմ։ Բարմադրական մեկ քաղաքական ուժերի միասնական տեղեկատվություն Վազգեն Մանուկյան։ Այդ հարցիները մենք կանդրադառնանք։ Ես չունեմ այդ պատասխանը։ Բայց այսօր այս ժամկետը լավ է։ Ժամկետը լավ է։ Ես ինչ չունեմ։ Ձեր քաղաքական դիվանագիտության դիվանագիտությունը։ Եթե գնալ լիներ, եթե Նիկո Պաշտանը հրաժարական տան լիներ, հիմա այս գեղձիկը չէ։ Հիսկական հնազանդության ակցիաների հնարավոր է միանալ։ Երեք ասել եք, որ անհնազանդության ակցիաների ընդդիմադիրների 17 հուսակցությունների դուք երեք ասել եք, որ հնարավոր է Մանուկյանի հետ հանդիպում լինի, չէ՞ բացառել։ Հնարավոր է մեզ դիմել։ Հնարավոր է, որ մի փոքր հնարավոր է հուսակցությունների։ Ոչ թե հնարավոր է մեզ դիմել հանդիպման համար, հանդիպումը տեղի ունենա։ Երկ Ինչ է քննարկելու միացման հարցը հնարավոր իրար հետ գործելու հարցը։ Ան Մանուկյանն է նախաձեռնը, ես դեռ կլսեմ իրար ոչ ոչ ինչ։ Եվ ինչ հաբերիմ հնարավոր է այս հարցերին, ես ուզում եմ ասել ամեն ինչ նաև։ Էսպիսի տեսակետ կա, որ դուք ես ընթացքում չեք միանում 17 կամ 16 ուժերին, որ զուտ այն հաշվարկով, որ հաջորդի Նիկոլ Փաշինյանի կոնտինգենտի վրա հաշվարկներում եք, եւ խորհրդարանում, որպես արմատամետ ուժ, դուք
խորհրդարանում հայտնվելու մեծ հնարավորություն ունենք, այսինքն այսպես ենթադրություններ կան, որ ընթացքում դուք ջանքեր եք թափում Նիկոլ Փաշինյանի կոնտինգենտը ձեզ նվանելու եւ նրա հետ այս հարցում համաձայնության գալու իմաստով։ Նախ Նիկոլ Փաշինյանը արևմտամետ չի սա։ Երկրորդը մենք արևմտամետ չենք, սա երկուս։ Երրորդը, ոչ ռուսամետ։ Մենք Հայաստանի հանրապետության շահերը եւ մետ ենք, եթե դուք ասում եք։ Եվ մյուսը, մենք ինչ ենք, մենք հիմա կոնսուլտացիաների մեջ ենք, ես հույսեր եմ պայպայում, ես Մոսկվա եմ, ես իմ ինչ անում, ես ամեն օր մանումը ինչ-որ բաներ ատրվում, եւ այդ տպած մանումի նյութերը բոլորը պատկերված են ոնց ինձ, եւ մեր գործոն է նարավորինս չզրկացնում, դա շատ է, այսպես պարզ երևացող պարզ, ես չեմ պատրաստում որևէ կոնսպիրոլոգիական բաներ մեկ ամեն ինչ հնարավոր է դիտում եմ ամեն ինչ չի պատճառի ձևյալն է ասես հնարավոր է նաև միանալ 10-ից ամեն ինչ հնարավոր է ես ոչ մի բան չեմ ասում այս բանկարությանը կան բաներ որ ասում եմ բայց այդ տվածածը նախքան պայմաններն են դե առանց նախքան պայմանների բանը հասկացած որը նախքան պայման կա միանալ մենք չենք քննարկել Ես ուղղակի իրազեկելու որ ես տեղացում եմ ասել եք հարցը հարցը կսեցի մեր տեղացում եմ ասում եմ